2014 թվականի հունվարի 1-ից մեր երկրում յուրաքանչյուր 3-րդ եւ 4-րդ երեխայի ծնվելու դեպքում ընտանիքին հատկացվում է 1 միլիոն դրամ։ 5-րդ եւ մյուս երեխաները ծնվելիս 1.5 միլիոն դրամ միանվագ գումար։ 500 000 դրամը վճարվում է կանխիկ, մյուս գումարը 500 000 կամ 1 միլիոն դրամը փոխանցվում է երեխայի անվան բացվող հաշվի վրա։ Դրանով հնարավոր է հիպոթեկային մայր գումարը կամ տոկոսագումարը վճարել կամ ասենք ծախսել այն ընտանիքի այլ երեխաների ուսման վարձի վճարման համար։ Սրանից բացի կառավարությունը դրամագլուխը ծախսելու եւս երկու նոր ուղղություն է հաստատել։ Առաջարկում է նախագծով ընտանեկան դրամագլխի միջոցները օգտագործել նաեւ հաշվետիրոջ ծնողին հյուրատեսության ոլորտում տրամադրված վարկի տոկոսագումար վճարելու եւ մայր գումար մարելու համար։ Սա շատ կարեւոր քայլ է կատարում դրամագլխի ծախսերի ուղղությունները մենք ավելացնում ենք եւ նաեւ հնարավորություն ունեն մեր քաղաքացիներին այդ գումարները օգտագործել։ Ուղևորափոխադրումների անվտանգությունը բարձրացվում է, սպասարկման որակը բարելավվում։ Կառավարության որոշմամբ միջպետական ոչ կանոնավոր ուղևորափոխադրումների իրականացման գործընթացը կկանոնակարգվի։ Հստակ կանոններն արդեն սահմանված են։ Ուղևորափոխադրումներ իրականացնելիս անհրաժեշտ կլինի ունենալ երթուղային ցանց համապատասխան չվացուցակներով, կայանատեղի, որտեղ կլինեն վարորդների ամենօրյա բուժզման եւ երթուղի դուրս գալուց առաջ տրանսպորտային միջոցների տեխնիկական վիճակը վերահսկելու կետեր։ Հստակ կանոններ եւ պահանջներ սահմանել դրանց իրականացման համար, բարձրացնելով փոխադրումների անվտանգությունը եւ սպասարկման որակը։ Մի շարք պատգամավորներ գործադին առաջարկել են վարչական իրավախախտումների դեպքում տուգանքների չափերը կիսով չափ կրճատել։ Կառավարությունը, սակայն, նման քայլի գնալը նպատակահարմար չի գտնում։ Տուգանքների չափերի նվազեցում մեկ անգամ արդեն կատարել են, ասում է արդարադատության նախարարը։ Հանրապետության նախագահի կողմից հնչեցված հանձնարարականի հիման վրա մենք նվազ վտանգավոր միտում չպարունակող խախտումների համար տուգանքները նախազգուշացման փոխարինելու, ինչպես նաև տուգանքների կրկնակի վճարման դեպքերը բացառելու համակարգի ներդրման ուղղությամբ կատարում ենք քայլեր։ Վարչապետի որոշմամբ ստեղծված է միջգերատեսչական աշխատանքային խումբ, եւ այդ աշխատանքային խումբը, ուզում եմ հստակ նշել մեր քաղաքացիների համար, մինչեւ տարեվերջ ազգային ժողովի քննարկմանը կներկայացնի նախագիծ, որում անդրադարձ կկատարվի այս հարցերին։ Օպերայի ու բալետի ազգային ակադեմիական թատրոնի շենքի տանիքի մի մասը կվերանորոգվի։ Կառավարությունը պահուստային ֆոնդից 7 միլիոն դրամ է հատկացրել։ Տանիքի մի մասը նորոգել էին դեռանցյալ տարի, մյուս կեսի նորոգումն էլ հիմա կձեռնարկեն։ Այս տարի հաջորդ հատվածի մասին է խոսքը, այնտեղ վիճակը լավ չէ եւ կաթոցներ կան։ Դեպատայինի որ հատված եք վերանորոգում։ Մենք ուղղակի անցած տարի դիմել են նույն ձևի իրավիճակ էր։ Դե հիմա մենք իրավիճակում չպետք է կողնորոշենք, էլի, այնտեղ մենք լուրջ փողեր ենք ծածել, նաեւ վարկեր ենք, նաեւ աստիճանական վարկը ծածել ենք, բարձր տանիքը պետք է առաջին վերանորոգին նոր հետո միջի գործեր անենք։ Եվ ընդհանրապես նաև մեկ աղբյուրի թույլտվություն չեք տալիս, բա։ Հիմա առաջարկում եմ գնումները իրականացնել բանակցային ընթացակարգով, որպեսզի արագ լինի։ Բանակցային էլ 15 օր գտեվի, չէ՞, ժամկետը դրա։ Պետքան երկար ժամկետ ավարտելու։ Ավելի կարճ։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովն էլ ամեն ինչ կանի ամանորի նախաշեմին գների անհիմն բարձրացումից խուսափելու համար։ Արդեն նիստից հետո խոստացավ հանձնաժողովի նախագահը։ Հիմա արդեն վերահսկում են այն ոլորտները, որտեղ կան խոշոր դիրք ունեցող ընկերություններ։ Արկադի Գրիգորյան, Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։